Պարիերեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը պաշտոնական այցով ժամանել է Վրաստան։ Թբիլիսիի Շոթ Հարուստավելի միջազգային օդանավակայանում նախագահ Խաչատուրյանին դիմավորել է Վրաստանի էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Լևոն Դավիթաշվիլին, Վրաստանի փոխարտգործնախարար Լաշա Դարցալյան, պաշտոնատար այլ անձինք։ Այս շրջանակում նախատեսված է Վահագն Խաչատուրյանի առանձնազրույցը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ, որին կհաջորդի հանդիպումն ընդլայնված կազմով։ Նախագահը հանդիպումներ կունենա նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի, Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ։ Այս շրջանակում նախագահ Վահագն Խաչատուրյանին կհյուրընկալի համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ը։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ անցկացվել է կոլեգիայի նիստ, որի ընթացքում քննարկվել են զինվորական ծառայության գրավչության բարձրացման հետ կապված մի շարք հարցեր։ Տեսակապի միջոցով կոլեգիայի նիստին մասնակցել են բանակային զորամիավորումների հրամանատարները, պաշտպանական գերատեսչության ղեկավարն էլ իր խոսքում ընդգծել է, որ քննարկվող հարցը հույժ կարևոր է զինված ուժերի մարտունակության ամրապնդման համար, հավելելով, որ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը այս խնդիրն իր ուշադրության կենտրոնում է պահում։ Սուրեն Պապիկյանը վստահեցրել է, որ արդեն տեսանելի ապագայում կարվեն մի շարք քայլեր, որոնք էապես կբարձրացնեն զինվորական, մասնավորապես սպայական ծառայության գրավչությունը։ Պաշտպանության նախարարը տվել է նաև հանձնարարականներ բարձրացված խնդիրների առնչությամբ ողջամիտ ժամկետներում և պատշաճ լուծումներ գտնելու վերաբերյալ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այցելել է Պաշտպանության նախարարության խաղաղապահ ուժերի բրիգադ, մասնակցել խաղաղապահի միջազգային օրվան նվիրված հանդիսավոր արարողությանը։ Շնորհավորելով բրիգադի զինծառայողներին, մասնագիտական տոնի կապակցությամբ պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել Իրաքում, Կոսովոյում, Աֆղանստանում, Սիրիայում, Լիբանանում, Մալիում և Ղազախստանում գործընկեր երկրների զինծառայողների հետ համատեղ իրականացված խաղաղապահ մարդասիրական առաքելությունների համար։ Հանդիսավոր արարողության ընթացքում խաղաղապահ բրիգադի մի շարք զինծառայողներ պաշտպանության նախարարի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնակատարի և զորամասի հրամանատարի կողմից պարգևատրվել են գերատեսչական մեդալներով և պատվոգրերով։ Պաշտպանության նախարարն ու նրան ուղեկցող բարձրաստիճան սպաները զորամասի տարածքում կառուցված հուշակոթողի մոտ ծաղիկներ են խոնարել և հարգանքի տուրք մատուցել 44-օրյա պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Ադրբեջանի զինված ուժերի մարտական դիրքից արձակված կրակոցի զինծառայողի սպանության դեպքի արդիվ Հայաստանի քննչական կոմիտեն հարուցել է քրեական գործ։ Նախնական տեղեկություններով մայիսի 28-ին ժամը 10:40-ի սահմաններում Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկի պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Դավիթ Վարդանյանը մարտական հերթապահություն իրականացնելու ընթացքում հակառակորդի դիպուկահարի արձակած կրակոցների արդյունքում ձախ ոտքի աճուկային շրջանում ստացել է հրազենագնդակային վիրավորում և տեղափոխվել Կապանի բժշկական կենտրոն, որտեղ մայիսի 29-ին ժամը 3:47-ին արձանագրվել է նրա կենսաբանական մահը, կատարվում է նախաքննություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել մայիսի 28-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման վերաբերյալ։ Արտաքին գերատեսչությունը խստորեն դատապարտել է Հանրապետության Սահմանագոտու հարավարևելյան ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի կոպիտ խախտումը, որի հետևանքով զոհվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող Շարքային Դավիթ Վարդանյանը։ Հատկանշական է, որ այս ադրանքի նախորդել էին Ադրբեջանի նախագահի մայիսի 27-ի ապակառուցողական ռազմատենչ ու առավելապաշտական հայտարարությունները, որոնք ներառում էին նաև կրտումներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, ասվում է հայտարարության տեքստում։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը վարույթ է ընդունել Պաշտպանության նախկին նախարար ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ դատախազության հայցադիմումը։ Գլխավոր դատախազությունը դատարանից պահանջում է բռնագանձել Երևանում գտնվող հասարակական նշանակության երկու տարածք, Վահագնի թաղամասում գտնվող առանձնատուն, ավտոմեքենա, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր կազմում է 1.92 միլիոն դրամ։ Բացի դրանից դատախազությունը պահանջում է, որպես ապօրինի դրամական միջոցներ բռնագանձել ավելի քան 477 միլիոն դրամ, ինչպես նաև 600 միլիոն դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով և ունի ապօրինի ծագում։ Դիմադրություն շարժումը ժամը 11-ից Ֆրանսիայի հրապարակից սկսել է անհնազանդության ակցիաները շարժվելով դեպի կառավարական 3-րդ մասնաշենք։ Ինչպես տեղեկացրել է շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը, առաջիկա 4 օրերին իրենք սկսում են քայլերթեր դեպի կառավարական պետական հիմնարկներ, որպեսզի ճշտեն պաշտոնյաների տեսակետները շարժման կողմից ավելի վաղ հրապարակայնացված Արցախի մասին հայտարարության վերաբերյալ։ Հանդիմադիրները շեշտել են, որ կառավարական մասնաշենքը փակելու ցանկություն չունեն, ցանկանում են պարզապես ներս մտնել և հասկանալ նախարարների դիրքորոշումը իրենց հայտարարության վերաբերյալ։
Ոստիկանների եւ ցուցարարների միջև հրմշտոցի հետևանքով մեկ ոստիկանի ինքնազգացողությունը վատացել է, երեք ոստիկան եւ երկու ցուցարար հիվանդանոց են տեղափոխվել։ Հերացի համալսարանական կլինիկայում նրանք հետազոտվում են։ Կա 111 բերման ենթարկված։ Շարժման մասնակիցները հայտարարել են, որ չեն հեռանա, մինչև ներս չմտնեն։ Նրանց սակայն չի հաջողվել մուտք գործել կառավարական մասնաշենք։ Մոտ 1 ժամանց ակցիայի մասնակիցները ապաշրջափակել են շենքը, հայտարարելով, թե աշխատակիցները հետնամուտքով հեռացել են։ Ոստիկանությունն էլ հաղորդագրություն է տարածել, հայտնելով, որ կառավարության երրորդ մասնաշենքի դիմաց տեղի ունեցած հասարակական ակցիայի ընթացքում մի խումբ անձիկ բախում են հրահրել հասարակական կարգի պահպանությունն իրականացնող ոստիկանության ծառայողների հետ, ինչի հետևանքով ոստիկանության զորքերի երկու ծառայող տեղափոխվել է բուժհաստատություն։ 5 անձ խուլիգանություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության կենտրոնական բաժին։ Ոստիկանությունը նաև հորդորում է հասարակական ակցիաների ընթացքում դրսևորել բացառապես իրավաչափ բարգագիծ և ենթարկվել ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Բռնցքամարտի միջազգային ասոցիացիայի նախագահ Ումար Կրեմյովին։ Հանդիպմանը մասնակցել են վարչապետի աշխատակազմի ղեկավար, Բռնցքամարտի Եվրոպայի առաջնության անցկացման աշխատանքները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի նախագահ Հարայիկ Հարությունյանը և պաշտոնատար Այլան Զինգ։ Հանդիպմանը քննարկվել են սպորտի զարգացման հեռանկարներն ու մարտահրավերները, նաև միջազգային մրցաշարերի անցկացման, մարզական ենթակառուցվածքների զարգացման և սպորտային ապրելակերպի խթանման հարցեր։ Господин Кремлёв, уважаемые коллеги, приветствую. Հարգելի պարոն Կրեմլով, հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ եւ շատ ուրախ եմ, որ հանդիպում ենք Հայաստանի Հանրապետության համար շատ նշանակալի առիթով։ Մեր երկրում Բռնցքամարտի Եվրոպայի առաջնության անցկացման կապակցությամբ։ Անկեղծ ասած, մինչ առաջնության կազմակերպումն անգամ ես չգիտեի, որ Հայաստանում մինչ այդ չեն անցկացվել օլիմպիական մարզաձևերի ոչ Եվրոպայի, ոչ աշխարհի առաջնություններ, եւ դա բավական տխուր փաստ էր մեզ համար։ Ցանկանում եմ շնորհակալ հայտնել ձեզ նաև այս համատեքստում, որ մեր երկրին վստահեցիք այսպիսի պատասխանատու միջոցառման անցկացումը։ Հուսով եմ գոհ եք առաջնության անցկացման կազմակերպչական մակարդակից և այս միջոցառման արդյունքներով մենք վստահ կլինենք, որ կարող ենք հյուրընկալել կազմակերպել նաև աշխարհի առաջնությունը։ Հաջորդ տարի մենք պատրաստվում ենք ընդունել ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը և ընդհանրապես որոշում ենք կայացրել, որ աշխատենք ամեն տարի մեր երկրում հյուրընկալել սպորտային նշանակալի միջոցառումներ։ Այս հարցում եւ ակնկալում ենք ձեր աջակցությունը։ Երեկ ես այնտեղ էի, անկեղծ ասած կարող է տարօրինակ թվալ, բայց առաջին անգամ էի ներկա գտնվում նման մակարդակով Բռնցքամարտի մրցաշարին։ Մինչ այդ նման առիթ չէր եղել եւ բավականին հետաքրքիր էր։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ եւ կցանկանայի լսել ձեր տեսակետը կազմակերպման մակարդակի եւ ընդհանրապես առաջնության կապակցությամբ։ Գտա изначально подавал этонес заявку. Պարոն վարչապետ, երբ ի սկզբանե Հայաստանի կողմից հայտ էր ներկայացվել, իսկ ես գիտեմ, որ Հայաստանը բռնցքամարտի երկիր է, գիտեմ, որ այստեղ սիրում են բռնցքամարտ, բնականաբար Եվրոպան աջակցեց դրան։ Ինքս մինչև առաջնությունը եկա, ծանոթացա աշխատանքներին։ Իրապես շնորհակալ եմ ձեզ և ձեր ողջ թիմին, բացումը հրաշալի է կազմակերպել բարձր մակարդակով։ Եվրոպայի հաջորդ առաջնության մասով պետք է օրինակ վերցնել ձեզնից։ Մեզ համար ամենակարևորը մարզիկների և մարզիչների համար պայմաններն են։ Այսօր ևս մեկ անգամ զրուցեցի նրանց հետ։ Բոլորը հիացած են այսպիսի ջերմ ընդունելությունից, ստեղծված պայմաններից, և դա ամենագլխավորն է։ Շուրջ 40 երկիր է ժամանել մասնակցելու առաջնությանը, և բոլորը հիացած են, և բացումը, և կացությունը, և սնունդը, և Երևանում շրջայցերը։ Ամեն ինչ լավ է կազմակերպված։ Եվս մեկ անգամ կցանկանայի շնորհակալություն հայտնել անձամբ ձեզ և ձեր թիմին, բոլորին, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, Հայաստանի ֆեդերացիային կատարված մեծ աշխատանքի համար։ Դա իսկապես ցույց է տալիս, որ Հայաստանում կարելի է անցկացնել ոչ միայն Եվրոպայի առաջնություն, այլև կարելի է դիտարկել աշխարհի առաջնություն անցկացնելու հարցը, քանի որ կան բոլոր պայմանները։ Դուք նշեցիք, որ սա առաջին անգամ է, բայց կարելի է ասել, որ սրանով բացեցիք դարպասները։ Երևանում ավարտին է մոտենում տղամարդկանց բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունը տեղի են ունենում եզրափակիչ։ Մենամարտերը մեր մարզիկներից երկուսն արդեն դուրս են եկել ռինգ, օլիմպիական խաղերի և աշխարհի առաջնության երակի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի առաջնության և եվրոպական խաղերի հաղթող գյումրեցի Հովանես Բաչկովը մինչև 63.5 կիլոգրամ քաշայինների կարգում չեմպիոնի կոչումը վիճարկել է ֆրանսիացի Լունե Համրաուի հետ։ Հայ մարզիկը հաղթել է բացահայտ առավելությամբ և հերթական անգամ հրճակվել Եվրոպայի չեմպիոն։ Իսկ ահա մինչև 57 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Բազյանը համար պայքարում 2-3 հաշվով պարտություն է կրել և դարձել է Եվրոպայի փոխ-չեմպիոն։ Այսօր ավելի ուշ ոսկու համար կպայքարի նաև 86 կիլոգրամ քաշային Ռաֆայել Հովանիսյանը։ Առայժմ Հայաստանի հավաքականը ունի 1-ական ոսկե, արծաթե և բրոնզե մեդալներ։ Նշենք նաև, որ 60 կիլոգրամ քաշային կարգում Վրաստանը ներկայացնող ջավախահայ Արտյուշա Գոմցյանը ևս դարձել է Եվրոպայի չեմպիոն եզրափակիչ մենամարտում հաղթելով
իսպանացի Խոսե Բրոտոնս Կուիլեսին։ Այսքան է սկորը, կամփոփենք ժամը 22-ին հորիզոնի գլխավոր թողարկման առայժմ։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով։ Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։